Սեր, նվիրում, հոգատարություն։ Գյումրու Արիե Կուպերսթոքի անվան վերականգնողական կենտրոնի տնօրեն Անահիտ Աղաջանյան։ Բժիշկ, ով երիտասարդ տարիքում ստանձնելով հայրենի Գյումրու վերականգնողական կենտրոնի ղեկավարի պատասխանատվությունը, անմնացորդ նվիրվեց բուժարուի մարմնի եւ հոգու ապաքինմանը։ Ռուսաստանի բժշկատեխնիկական ակադեմիայի ակադեմիկոս, բժշկական գիտությունների թեկնածու Անահիտ Աղաջանյանը գործունեության տասնյակ տարիների ընթացքում զարգացրել եւ մշտապես նոր շունչ է հաղորդել վերականգնողական կենտրոնին, հագեցրել նոր սարքավորումներով, լավագույն մասնագետներով։ Ընտանիքի մայր, սիրելի կին, սրտացավ դուստր Անահիտ Աղաջանյանին մշտապես հաջողվել է համատեղել ընտանիքն ու աշխատանքը, հավասարաչափ սեր եւ հոգատարություն նվիրելով ամենքին։ Նրա շնորհիվ լիարժեք կյանքով ապրելու հնարավորություն են ստացել բազմաթիվ երեխաներ ու մեծահասակներ, 44-օրյա պատերազմի վիրավոր զինվորներ։ Անահիտ Աղաջանյան, նվիրյալ հայուհու յուրատիպ կերպար։ Առողջապահության ոլորտի հմուտ կառավարիչ անվանակարգում «Կոչումը կին ոսկեկոտ 2025» մրցանակ է շնորհվում Գյումրու Արիե Կուպերսթոքի անվան վերականգնողական կենտրոնի տնօրեն Անահիտ Աղաջանյանին։